դրամայա իրանցում։ Որտեղ իշխանությունից կառչած զույգը, իշխանությանը կպած եւ սոսնձված զույգը ունենում է նման ցավալի վերջաբան։ Անկեղծ ասած ես չէի ցանկանա որ նման վերջաբան լինա զիներ որտեղ։ Առավելևս որ մենք հայաստանային մահապատիժը մեր հայրենակիցներին մեր եկեք ամեն մեկս մեկի աշխատանքը հաղթի գոյություն չունի մեր շատ դրանողներ ուղակի սակայն չեն ունենում նկարարը մեսիջով այս քանի որ մեր հայրենակիցների մի մասը վերել է ուղակի ամբողջ տարած ղերցով վաղեցնում են խնդրում եմ եթե հնարավոր է իջնենք աստիճաններից եւ այս վերևի արտակից ներքե այն միտքը որ չի կարելի քանի րոպես սпасեք միջի ժողովրդի համբերի չարաշալ այնքան որպեսի որ ավարտը նման այո այսպեսի լինի Սա ավելի շատ կանխարգելող ուղերձուն է, քան կանխատեսող, բայց կրկնում եմ ներկայացումը ֆուտուրիստական, այսինքն միտվասա ապագային։ Սրա համար ինձ ձերբակալեցին այս ներկայացումը։ Վաղը ժամը 12-ին Երևանի քնչական կոմիտեում ինձ մեղադրանք են առաջադրելու հենց այս ներկայացման համար։ Սա շատ ծիծաղալու է, ես առաջին մարդն եմ, որ նստում եմ Չաուշեսկուի գնդակահարության գործը։ Սա մեր իրականության զավեշտի դրսևորումներից մեկն է։ Շարունակություն ունենալու է այս ներկայացումը, օրինակ հյուրախաղերով լինելու է տարբեր վայրերում։ Ես հստացել եմ, որ դեպիլների ապստամբություն բալետն է։ Սիրելի հայրենակիցներ, դա ընթացքի մեջ է, դա կներկայացնեմ։ Այսօր